Քննչական կոմիտեն ձերբակալել է Ուժեղ Հայաստան դաշինքի աջակից «Մեր ձևով» ՀԿ-ի ղեկավար Ալեքսան Ալեքսանյանին, առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման և հավաքների մասնակիցներին նյութապես շահագրգռելու մեղադրանքով։ Ըստ քննության, Ալեքսանյանը ձևականորեն աշխատանքի է ընդունել շուրջ 1400 քաղաքացու, քողարկելով նրանց հավաքագրումը քաղաքական ցույցերին մասնակցելու համար։ Պարզվել է, որ ՀԿ-ի հաշիվներին Սամվել Կարապետյանի հետ փոխկապակցված Տաշիր հիմնադրամից և այլ ընկերություններից որպես նվիրատվություն է փոխանցվել ավելի քան 1,6 միլիարդ դրամ և խոշոր չափի արտարժույթ։ Այս հանցավոր ծագում ունեցող գումարներից շուրջ 763 միլիոն դրամը վճարվել է քաղաքացիներին որպես աշխատավարձ, նրանց ուղղորդելով դեպի ընդդիմության կազմակերպած հավաքները։ Նախաքննության ընթացքում հարցաքննվել է մոտ 500 անձ, կատարվել են բազմաթիվ խուզարկություններ։ Ներկայումս Ալեքսանյանի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում և միջնորդություն է ներկայացվել դատարան նրան կալանավորելու համար։ Ձերբակալվելուց առաջ Ալեքսանյանը տեսանյութ է պատրաստել։ Էս ամեն ինչ էս իշխանությունների վախի արդյունքն է։ Էս ամեն ինչ էս իշխանությունների թուլության արդյունքն է, անճարության արդյունքն է, ինչ որ փուչ, սին, ինչ որ փրփուր, փուչիկ բաներից կախվելով, ինչ որ խառը մարդկանց փորձում են ձերբակալեն, կալանավորեն, տնային կալանքներ, եսիմ ինչ աժոտաժ են ստեղծում, փորձում են ինչ որ մարդկանց լարվածության մեջ պահեն։ Էս պահին, որ դուք էս վիդեոն նայում եք, հիմա ուր էլ որ կամ, ուր էլ որ հիմա կամ, չգիտեմ ուր եմ, որ դուք հիմա էս վիդեոն նայում եք, ես այսենց ժպտում եմ, իմ տրամադրությունը թույն է, դուխս միլիոն։